մեր պետության խնդիրը կայանում է նրանում, որ 18 թվականից են ժողովրդական իշխանությամբ, անհատների լայն մասնակցությամբ եկանք, բայց հիմա պետությունը հասարակության հետ հետադարձ կապը կորցրել է։ Իդրավթ հարթակում դնում են օրենք, հասարակության 99% դեմ է այդ օրենքին ու ամենալայն հիմնավորումներով։ Ասենք այս շրջարկի մասին օրենքը, ինչ որ այլ փոփոխություն, չէ, որ մասսայական դեմ ենք։ Հայոց պատմություն թե Հայաստանի պատմություն։ Իդրավթում այդքան դեմ եղան, մասնագետները խոսեցին, վերջ պետությունը իրանն է անում։ Այդ դրա համար էլ մարդը որոշում է խախտի։ Այսինքն հետադարձ կապը հասարակության եւ քաղ հասարակության անդամների հետ, ձեր հետ, ինչ որ մի առաջատար հաշվապահի հետ, առաջատար իրավաբանի հետ։ Գիտեք, ես միայն բարձրագույն կրթություն ունեցող մարդկանց չեմ ասում։ Հիմա մենք ունենք ավտոբուսի վարորդներ, որը իր այդ ավտոբուսի գիծը, քանի որ մի տարի է, երկու տարի է քշել է, ինքը աչքերը փակած գիտի թե տեղ։ Հիմա հասարակական քննարկում արեք, այդ ավտոբուսի վարորդին ներկայացրեք հասարակության, ասեք, էս մարդն է երկու տարի էս գծի վրա քշում։ Այս մարդը էս կարծիքն ունի, որովհետև սենց, սենց, սենց։ Եվ այդ մարդկանց կարծիքով ձևավորեք, օրինակ, թե Կոմիտաս Շիրվանզադե խաչմերուկում ոնց է ճիշտ դեպի Դավթաշենի Այ, ես ձեր ասած